Ապօրինի գույքի բռնագանձման գործերով դատարանը կալանք է դրել մի շարք նախկին բարձրաստիճան պաշտոնյաների և նրանց մերձավորների գույքի վրա, բավարարելով դատախազության միջնորդությունը։ Կալանքը կիրառվել է որպես ապօրինի գույքի բռնագանձման հայցի ապահովման միջոց, մասնավորապես գլխավոր դատախազությունում ուսումնասիրել է պաշտպանության նախկին նախարար ազգային ժողովի պատգամավոր Սեյրան Օհանյանի, նրա կնոջ Ռուզան Նախաչատրյանի, նրան առնչվող անձի Ժակ Ֆովոյի, Սեր Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանի, նրա կնոջ դստեր Որդու ձեռք բերած գույքի օրինականությունը։ Նրանք հրավիրել են դատախազություն ծանոթանալու ուսումնասիրության արդյունքներին ու ներկայացնելու իրենց դիրքորոշումը։ Թե խոսքը մասնավորապես որ գույքի մասին է, դատախազությունը չի մանգամասնում։ Նշենք, որ ապօրինի գույքի բռնագանձման վարույթը կարող է նաև հաշտությամբ ավարտվել, եթե քաղաքացին համաձայնի պետությանը վերադարձնել ուսումնասիրությամբ հաստատված ապօրինի ծագում ունեցող գույքի արժեքի 75%-ը։ Ավելի քան 1 տարի առաջ ձևավորած ապօրինի ծագում ունեցող գույքի ուսումնասիրությամբ զբաղվող վարչության թիրախում են մի շարք նախկին պաշտոնյաներ ու նրանց հարազատները, ինչպես նաև այլ անձիկ։ Մասնավորապես դատախազությունը կասկածներ ունի Սերժ Սարգսյանի եղբոր հետախուզման մեջ գտնվող Լևոն Սարգսյանի, նրա դստեր Որդու, պետական գույքի կառավարման վարչության նախկին պետ, ազգային ժողովի նախկին նախագահ Գալուստ Սահակյանի որդու Արման Սահակյանի, բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանի գույքի օրինականության վերաբերյալ։ Ապօրինի գույքի բռնագանձման վերաբերյալ արդեն իսկ 2 գործ է ուղարկվել դատարան, որոնք առնչվում են նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին և նրա մերձավորներին, նաև ԱԱՑ նախկին բարձրաստիճան պաշտոնյա Սերո Փարությունյանին և նրա մերձավորներին։ Ահա որ տեսարաներ, սպաներից մեկը օղի է լցնում զինվորների ականջների մեջ և սկսում հարվածել նրանց ականջներին, այնպես որ Դավիթ Ղամբարյան։ Դավիթ Ղամբարյանը գրում է. Ամիսներ առաջ համացանցում շրջանառվում էր մի խայտառակ տեսանյութ, որը ցույց էր տալիս, թե ինչպես են Հայաստանի բանակի բարձրաստիճան սպաները հարբած վիճակում ծեծում և ստորացնում իրենց ենթակայության տակ ծառայող ՀՀ բանակի 2 շարքային զինվորի։ Սպաներից մեկը օղի է լցնում զինվորների ականջների մեջ և սկսում հարվածել նրանց ականջներին, այնպես որ այդ հարվածներից նրանք կարող էին կորցնել լսողությունը։ Մի խոսքով, ահա որ տեսարան է, որը մարդկային երևակայությունից դուրս է։ Ցավոք, ինչ որ մեկի թեթև ձեռքով տեսանյութը շարշուտ հեռացրեցին YouTube-ից, սակայն այն շատերի մոտ կա և նորից շրջանառվում է Facebook-ում, առաջին անգամ ինձ իրավունք են վերապահում հանդես գալ ժողովրդի անունից, ՀՀ իշխանություններից, ԱԱՑ-ից, ոստիկանությունից, դատախազությունից։ Պահանջում եմ անհապաղ քննության առնել տեսագրության մեջ տեղ գտած այդ անմարդկային, ես կասեի զինվորի նկատմամբ գազանային վերաբերմունքի փաստը, զինվորների դեմքերը։ Շատ լավ են երևում և դժվար չէ պարզել նրանց ինքնությունը, որոնք էլ կարող են հայտնել իրենց ստորացնող և կտանքների ենթարկող սպաների անունները։ Պահանջում եմ վարչապետից և իր աշխատակազմի համապատասխան պաշտոնյաների միջոցով հսկողության տակ վերցնել նշված փաստի քննությունը, դա շատ կարևոր է, ոչ ոք չպետք է իրավունք ունենա այդպես ստորացնել հայ զինվորին, որն այսօր իր կյանքի գնով Հայաստանի Հանրապետության սահմանն է հսկում։ Վերջում ուզում եմ ավելացնել, որ այս դեպքը տեղի է ունեցել Սերժի կառավարման օրոք և թող տպավորություն չստեղծվի, թե նոր է կատարվել։ Ադրբեջանցի ներկայացած հայը, որը շահագործել էր անհետ կորածների իգական սեռի ազգականներին, հայտարարել է, չի ուզում ապրել դատարանը որոշում է կայացրել։ Այս տարվա փետրվարին ԱԱՑ-ն հրապարակել էր, որ ադրբեջանցի ներկայացող հայաստանցին ըստ ԱԱՑ-ի սպառնացել և շահագործել է անհետ կորածների իգական սեռի ազգականներին։ Ավելի ուշ ԱԱՑ-ն այս գործը ուղարկել էր ՀՀ քնչական կոմիտեի ՀԿԳ քնչական գլխավոր վարչության մարդկանց տրաֆիկինգի անչափահասների դեմ սեռական բռնության և թմրամիջոցների ապօրինի շրջանառության հանցագործությունների քննության վարչություն, որտեղ վարչության պետ Հովհաննես Համբարյանի գլխավորությամբ գործն ամբողջությամբ բացահայտվել է և այն ուղարկվել է դատարան։ Դատարանում նիստը անցկացվել է դռնփակ, որի արդյունքում դատարանը 12 տարվա ազատազրկման է դատապարտել մեղադրյալ Ալիք Հայրապետյանին։ Հիշեցնենք, որ Հայաստանի քաղաքացին, որն Արցախյան երկրորդ պատերազմի հետևանքով անհետ կորած զինվորների հարազատներին է ներկայացել որպես ադրբեջանցի Ազիզ Մուրադով, կալանավորված է։ Ըստ իրավապահների Facebook-ում, որպես Ազիզ Մուրադով ներկայացող հայաստանցին կապ է հաստատել անհետ կորած զինծառայողների իգական սեռի ազգականների հետ, սուտ տեղեկությունները փոխանցել նրանց հարազատների գտնվելու վայրի և պահման պայմանների մասին, իր դրամադրած տեղեկության դիմաց, որպես ադրբեջանցի ներկայացած հայաստանցին անհետ կորածների հարազատներից պահանջել է իրեն ուղարկել իրենց մերկ լուսանկարները և տեսագրությունները և սպառնացել հակառակ դեպքում կամ կսպանի կամ էլ բռնության կենթարկի նրանց գերեվարված զինվորներին։
ԱԱԾ-ի փոխանցմամբ Facebook-ի այս օգտատերը շահագործել է մի խումբ կանանց, այդ թվում 16 տարին չլրացած աղջիկի սպառնացել է նրանց։ Ազգային անվտանգության ծառայության տարածած տեսանյութում Բերման ենթարկված քաղաքացին, որի տվյալները չեն հրապարակվում, խոստովանական ցուցմունքներ է տալիս եւ ներողություն խնդրում իր արարքի համար։ ԱԱԾ-ն նրան մեղադրանք առաջադրել, իսկ թե ինչ հոդվածով չի հրապարակվում։ Facebook-յան կայքում գրանցվել եմ Ազիզ Մուրադով ադրբեջանական անուն ազգանունից օգտվելով այդ արիցից անհայտ կորածների ծնողներից եւ քույրերից եւ կանանցից ուզելեմ իրենց մերկ լուսանկարները, որպեսզի ես իրենց ցուցադրեմ իրենց եղբայրներին, որդիներին կամ ամուսիններին եւ սպառնացել եմ նրանց ծնողներին եւ քույրերին, որ եթե իրենք իրենց լուսանկարները չուղարկեն, ես կվնասեմ իրենց երեխաներին կամ եղբայրներին։ Ես ընդունում եմ իմ արարքը, իմ արածը սրբապղծությունը, ես այդքանը չգիտակցելով եմ արել, սեռական կարիքներից ելնելով, ասում է նա ցուցմունքի ժամանակ։ Արմլուրկ.am-ին հայտնի դարձավ, որ որպես Ազիզ Մուրադով ներկայացած օկտատիրոջ թիրախում է հայտնվել նաև Ղարախանյանների ընտանիքը դեռ հունվարին, որոնողական աշխատանքների հետևանքով հայտնաբերվել էր պատերազմի մասնակից 43-ամյա Արսեն Ղարախանյանի դին։ 4 երեխաների հայրը ադրբեջանցիների կողմից գրաված Հադրութի բնակիչ էր, ընտանիքը նրանից լուրջ ուներ 3 ամիս։ Կինը ազատությանը պատմել էր, որ ամուսնու մարմնի վրա հրազենի հետքեր կային։ 3 ամիս լուրջ ունենալուց հետո Արսենի մասին տեղեկացել էին Ազիզ Մուրադով ներկայացած անձինց, տեսանյութեր ուղարկել։ Ազատությանը փոխանցեց մահացածի եղբայրը Կարեն Ղարախանյանը, ինքը գրել էր, որ «Ձեր եղբայրը ողջ է, մեզ մոտ է, հետո մենք խնդրել ենք, ասել ենք իր առողջականը ոնց է, ասել է, սաղ նորմալ է, իր հետ ոչ մի բան չկա, ասել ենք, մենք ձեզ չենք հավատում»։ Ինքը վիդեոն ուղարկեց, իրոք մեր եղբայրն էլի ընտեղ է, իրենց մոտ է, երկու հատ վիդեո է ուղարկել էլի, մեկ ուղարկել է, որ եղբորս թուրքերը խոսաստում են, ասում են, ասեք, որ Փաշինյանը սենց անեց է, դե ինչ անես, արդեն գերի ընկած մարդ է, ինչ ասել են, ասել է էլի եղբայրս։ Հետո մի հատ էլ նկար գցեց ու ես չեմ իմանում, որ ինքը ոնց է իմացել, որ իմ եղբոր կնոջ անունը Վարդուհի է, էտա ցավալին պրոստը, ինքը աչքից կապ է ունեցել էլի իր հետ։ Վիդեոն, որ տվել է, ես հասել եմ Ղարաբաղ Կրասնի Կրեստի Կարմիր Խաչի մոտ ցույց տվել իրենց։ Կարեն Ղարախանյանը պատմեց, որ Ազիզ Մուրադով ներկայացած անձը ցանկություն է ունեցել խոսել նաև եղբոր կնոջ Վարդուհու հետ։ Վերջինս սակայն հրաժարվել է խոսել ադրբեջանցի ներկայացած տղամարդու հետ։ Կինն ասաց, ես վախենում եմ էլի իր հետ խոսել, «Էտովա բան, թուրքա էլի չեմ խոսում»։ Ինքը մինչև սպանությունը, մինչև ամսի 15-ը մեզ հետ կապվում էր, սապշենյա էր գրում, որ ողջ 7 տարի նստացնելու ենք իրան։ Հետո մենք գրել ենք, որ կուզենք հետը մի բան խոսենք, ասաց, «Էլ ինձ հարց չտաք, ինքն արդեն սպանված է»։ Ազգային անվտանգության ծառայությունը հաղորդում է, որ այս գործի շրջանակում կան տասնյակ դժողներ, ովքեր պարզաբանումներ են տվել կատարվածի վերաբերյալ, կատարված խոզարկությունների արդյունքում էլ մեղադրյալի բնակարանում հայտնաբերվել և արգրավվել են վերջինիս օգտագործված բջջային հեռախոսները, ինչպես նաև քրեական գործի համար նշանակություն ունեցող այլ առարկաներ։ ԱԱԾ-ն թեև չի հայտնում, թե ինչ հոդվածով է մեղադրանք առաջադրվել քաղաքացուն, սակայն նաև տեղեկացնում է, որ նրա կատարած արարքի համար որպես պատիժ նախատեսված է 10-12 տարի ժամկետով ազատազրկում։ Գլխավոր դատախազության տվյալներով Հայաստանի իրավապահները քննում են պատերազմի հետ առնչվող ավելի քան 1600 քրեական գործ, 560 անձի մեղադրանք առաջադրվել տարբեր հոդվածներով՝ սպանության, մարդուն առևանգելու, գողության, գույքը դիտավորության ոչինչ հասնելու կամ վնասելու, ահաբեկչության, ահաբեկչության ֆինանսավորման, ազգային, ռասայական կամ կրոնական թշնամանք հարուցելու, ապօրինի կերպով ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելու, պետական դավաճանության, լրտեսության, զինված ընդհարումների ժամանակ միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի լուրջ խախտումների համար։ Օրերս էլ հաղորդվեց, որ պաշտպանության բանակի հրաձգային դիվիզիայի նախկին հրամանատարին մեղադրանք առաջադրվել իշխանությունը չարաշահելու, իշխանազանցություն կամ իշխանության անգործության համար։ Ռազմական դրության պայմաններում պաշտպանության բանակի հրամանատարի գաղտնի հրամանի համաձայն նա պարտավոր է դիմավորել և իր հրամանատարության ներքո ընդունել զորամասերից մեկի 72 զինծառայողներին։ Ըստ քնչական կոմիտեի, սակայն, հրամանատարը ցուցաբերել է իշխանության անգործություն, անձամբ չի դիմավորել, ինչպես նաև չի կազմակերպել անձնակազմի դիմավորումը և հետագա մարտական խնդրի առաջադրումը։ Նրա այս անգործության հետևանքով անձնակազմն իրենց տեղափոխող մեքենաներով հայտնվել է Հադրութի շրջանի Այգեստան յուղի վարչական տարածքում, որտեղ ադրբեջանական զինուժի ռմբակոծության և դիվերսիոն գործողությունների հետևանքով մի շարք զինծառայողներ զոհվել են, իսկ մյուսների վերաբերյալ մինչ օրս տեղեկություններ չկան։ Հրաձգային դիվիզիայի նախկին հրամանատարը ստորագրություն է տվել չհեռանալու մասին։ Ի դեպ, գործով մեղադրյալ Ալի Քայրապետյանը մշտապես հայտարարել է, որ այլևս չի ուզում ապրել։